Jasno, gdje zapisa. Ég maður þess kastið þess við datasetna, var það þess aftona yfir að vera datasetta, þess datasetta hins vorum ekki nægilega, þess er lægins datasetta. Það er bæðs góðum greið þín tjæli, nekkar að grum. Gönnelu heit gafvart að sem gafsir tjarsir gafn. Ուրիշ մարդ, հա, միքիշ բարձր կասեք։ Մեքինաների ապահովությունը, փոքրերը, մեծերը, միջին չապերը, ինչպիսի ապահովություններ ունեն, և ըստ դրա կամ ընդունում էր, կամ չեր ընդունում։ Այսինքն ես accept-ը երկու արժեք ուներ, հա։ Այդ 4 արժեքը։ Իսկ այդ 4 արժեքը ինչ էին բնութագրում։ Լավ։ Մեկ էլ ես մի հարց էլ ունեի, ես ճիշտ ասած ֆայլը Jupyter Notebook-ով էի բացում, որտեղ այս Collab-ով չէի աշխատել, էլի մի հատ որ խնդրեմ ինձ այդ մասը կասեք, ֆայլը Collab-ով ոնց են բերնում։ Ես այստեղ ես կլիկ եք անում, Files, այստեղ Upload-ը սեղմում եք, ձեր ուզած ֆայլի վրա, օրինակ ես ArmenPress Army Adgrid, ինքա այստեղ արդեն ափլոդ անում, ոստեղ հայտնվում է։ Ու արդեն ոստեղ հայտնվում է, կարում եք ռիդ անել։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Եսի մենք ուղղակի նախորդ բաներ մենք անցել, դասընթացները մենք անցել, բաններ, Python programming-ում ենք անցել։ Ես նայելով գալիս եմ, ուղղակի չէի ասել, դեռ դրանում թե data analysis-ի սկիզբներ կոնկրետ։ Data analysis-ի մեջ կլինի, որտեղ Python-ը չտեսա ես։ Հա, data analysis-ի երրորդից սկսած, էլի երրորդ, չորրորդ, հինգերորդ այդ լեկցիաներում կարող լինի։ Եղավ։ Հիմա մեր խնդիրն է, ես Սյունը predict անենք, որը ոչ ոք նորմալ չի ուսումնասիրել, տեսնենք ինչ ենք անում, ինչի համար ենք անում։ Բայց դա կարող եմ գոնե արժեքները նայել, գոնե արժեքները ասեմ։ 4 արժեք ուներ։ Հա, օքեյ։ Մա ուզում ենք ասենք accept-ա, accept-ա, good-ա, թե good-ա։ 4 sense կատեգորիաները, հա։ 4 sense մակարդակները, էլի ինչքան ավելի լավա որ ծախվի, հա, ինքը ինչքան է սա բարձր, այնքան ավելի լավա որ ծախվի։ Այտենց հասկանանք։ Ոնց որ ամեն մի հատ բանը, ցանկացած ալգորիթմ, դատան ինչ մասեր է պիտի բաշխանենք։ Train-ը ու test-ը։ Որն է train-ը, որն է test-ը։ Ինչի համար է train-ը, ինչի համար է test-ը։ Ոնց որ դատան train-ի վրա սովորում ենք, test-ի վրա արդեն օգտագործում տեսնենք ճշտությունը։ Օքեյ։ Այստեղ օգտագործում ենք SQL-Learn model-ը, library-ն, Scikit-Learn գրադարանն է, ստեղ ինքը համ ML ալգորիթմներ կա իր մեջ, համ էլ արդեն պատրաստի գրած, համ էլ data preprocessing-ի հետ կատարվող գործողություններ, որից մեկը train-ի ու test-ի պատահական բաժանումն է։ From SQL-Learn get model selection, ես սրա model selection package-ից import ենք անում train test split, ու ինքը 4 հատ արժեք է վերադարձնում այս բանը, ֆունկցիան։ Առաջին երկուսը X-Train, X-Test-ն է, երկրորդ երկուսը Y-Train, Y-Test-ն է։ Data i-log 2-2-1, այս ինչ է վերադարձնում։ Data frame-ի էլեմենտար հրամանաժողովը։ I-Log-ը ինչ անում։ Log-ը index-ներն ավերցնում, index-ով։ Index-ներն ավերցնում, թե, հա, index-ով ավերցնում էլեմենտները, հա։ Էլեմենտ, ահա։
Հիմա որ գրում ենք երկու կետ, այս առաջինը ինչն է, որ ինչի՞ է։ Դողեր, սյուն է, առաջին դողեր, երկրորդը սյուները։ Որ սենց դողերում գրում ենք երկու կետ, վերջակետ, ինչ է նշանակում։ Բոլոր դողերը։ Իսկ երկու կետ մինուս մեկը։ Վերջին։ Ինչպես։ Մինուս մեկը վերջից է սկսում։ Չէ, մինուս մեկից չի սկսում, մինչև մինուս մեկն է, երկու կետ, մինուս մեկ, այդ նշանակումը մինչև մինուս մեկը, լավ, եթե սենց գրած լինում էր, ապերջությունը թողնում էր, լավն էի բտներ համար, հա, եթե սենց գրած լինում, այդ վաղտա նշանակում, հա, մինուս մեկից սկսած, իսկ եթե սենց է, մինչև մինուս մեկ, այսինքն, ինչ է լի անում, հա, տարիսա մինչև բանը, հա, վերջինը։ Որովհետև train test split-ը երկու արժեք է ստանում։ Մեր սաղ x-երը, feature-ները, մեր սաղ y-ները, y-ներն էլ data accept-ն է։ Այդ համար այս առանձնացնում է, հա, data-ի մեջ, քանի որ սաղը գրած, առանձնացնում է մինչև այդ accept-ից բացի այս սաղ վերցնում։ Այս x-երն է, մեր feature-ները։ Հետո label-ները տալու համար data accept-ն ենք տալիս որպես երկրորդ փոփոխական։ Test size 0.25, այս նշանակում է, որ test-ը պատահական, հա, ամբողջ data-ի 25%-ը, պատահական 25%-ը test data-ի գնալու, հա, x test, y test-ը կլինի։ Random state 0-ն ի՞նչ է նշանակում։ Ավ կարասի։ Որ data-ն փոփոխ մնա բաժանում է, ասենք նույն արդյունքը ստանանք։ Data-ն փոփոխ մնա բաժանում է, նույնը ստանանք։ Այդ որ test-ի ու train-ի մեջ բաժանում ենք, ինքը բաժանումը միշտ նույնն է բերում, որ արդյունք ամեն անգամ տարբեր արդյունք չստանանք, էլ։ Այդ է ասում ասել։ Որ այս կոդը մի երկու անգամ աշխատացնենք, մենք իրականում ինչ է, հա, ինքը train test-ը պատահական է բաժանում, որ այս երկրորդ անգամ էլ այդ բաժանումը անեմ, էլի նույն պատահականությամբ անի։ Random state-ը, որ մենք հաստատուն նշում էինք, որ random թիվ են գեներացնում, ինքը միշտ նույն թիվն էր գեներացնում, նույն պատահական թիվը։ Այսի գրում ենք սուտ, որ եթե ինչ-որ sense տնային եք անում, կամ ինչ-որ պրեզենտացիա եք անում, որ պետք է ինչ-որ արդյունք, ինչ-որ վիզուալիզացիա գցեք, այդ միշտ նույնը լինի։ Դուք անեք, դուք ձեր accuracy-ն sense ասած ստանաք, ու ասեք, որ օրինակ sense split եմ արել, ու sense արդյունք եմ ստացել։ Մտավ ինքը random բաժանում։ Կարա մի անգամ ինչ որ ձև random բաժանվի, ինչ որ 81% ստացվի, հետո մի հատ ուրիշ ձև random բաժանվի, 82% ստացվի։ Որտեղ մի քիչ տարբերություն կարա լինի, կամ ինչ որ 10-որդական նշերում տարբերություն լինի, որպեսզի տարբերությունից խոսափենք, random state-ը հաստատուն թիվ են գրում։ Ստեղ two numpy-ը ինչ անում, two numpy-ը նամ փայերը եմ սարքել։ Հիմա եթե sense x-train-ը տպեմ, տպելու է այդ feature-ների մեր նամ փայերը։ Y-train-ը, այս ոնց որ այս առաջին տողը, y-train-ի առաջին տողը, այս նույն այս տողի accept value-ն է լինելու։ Okay. X test-ն էլ իր արժեքները ունի, Y test-ն էլ ամենի test-ի իր label-ը ունի։ Հիմա shaper-ն ենք տպում, որպեսզի հասկանանք, քանի հատ train գնաց, քանի հատ test գնաց։ 1296 հատ train-ը գնացել, test-ն էլ 432 հատ է գնացել։ 1296 հատի վրա train ենք անում, 432-ի վրա test։ Data accept get value counts-ը ինչ ա վերադառնում։ Այդ accept-ի արժեքի թե այդ ամենաշատից քանի հատ կա։ Okay. Այս ամենաշատը էս 1210, այս մեկը 334, գտա 69, գտա 65։
Այս իրականում ասում են imbalanced dataset, որտեղ դատան բալանսավորված չի։ Այսինքն, տվյալների քանակները ամեն մի լեյբլի համար հավասար չեն։ Այսինքն, եթե ավելի շատ է սրանից, հավանական է, որ S-ի կարող է ավելի լավ սովորի, քան թե S մնացածը։ Իհարկե, կախված machine learning algorithm-ից։ Accuracy. Ճշգրտությունը. Actual predicted. Some actual հավասար է predicted, բաժանած լայն predicted. Ես էլ հույսով եմ հասկացել եք։ Ոնց որ պատկերացրեք, ինչ որ Y-ները, actual S-Y test-ն ա տված, մեկ էլ ինչ որ մեր predict արած Y-ներն ա տված, հա։ Y-ը որ տպում ենք, այս սենց մի հատիկ բան էր, հա, վերադարձնում, մի հատիկ սենց ավանդի array-ը վերադարձնում։ Հիմա ինչ ենք անում, actual երկու հատ հավասար predicted, քանի որ numpy array-ներ են, իրանք element առ element համեմատվելու են։ Element sum-ը ինչ անելու, true-երի քանակն ա հաշվելու։ True-երի քանակը, որ համընկել են, բաժանելու է ընդհանուր element-ների քանակի վրա։ Այսինքն, թե քանիսն ա ճիշտ եղել, այդ բաժանենք ընդհանուրի քանակի վրա, ու ստանում accuracy։ Մակնանք հաջորդը։ Այստեղ import արեցին kn-ն getpy file-ը։ Այս shape-ը ինչ եք բան արել, օգտագործել։ Որտեղ եք օգտագործել shape-ը։ Նա հետո կտեսնենք։ Օք։ Գնացինք առաջ։ Հա, հիմա պետք էր kn-ն neighbors-ը, հա, kn-ն ա գրել։ Ուրեմն ստեղ ինչ ա սահմանվում, այս class-ն ա սահմանվում, ինքը x train ունի, y train ունի, self get x train, x train, self get y train, y train, այս մեր constructor-ն ա։ Fit predict-ը տվյալ բանի համար, data-ի համար predict-ը անում, այսինքն հաշվում ա distance-ները ու վերադարձնում ա distance-ը, կա հատ neighbors-ով։ Compute distance-ը ինչ ա անում։ Compute Hamming distance between each test point in X test and each training point in self X train. X test and umpire or pandas data frame of shape num test D containing test data returns this numpy array of shape num test num train where this EG is the Hamming distance between the I's test point and the G's training point. This numpy array num test num train. Shape-ի, որտեղ e g-երորդ էլեմենտը hamming distance-ն է, test-ի e-երորդ point-ի ու g-ի training, dg-երորդ training point-ի։ Հիմա ոնց է լուծվել, հա։ Նախ այս բանը, num test, num train-ը պիտի գտնենք, իսկ մենք ինչ ենք ստացել, ստեղ x test ենք ստացել, self-ը ունենք, հետեւաբար x train-ն էլ կարանք self-ով ստանանք։ Num test-ը x test guess shape 0-ն է, կարող եք գրել len x test, տարբերություն չկա, num train-ը self x train get shape 0։ Distance-ը, հիմա այս distance-ը պետք է սարքենք, սկզբում ասենց array ենք սարքում, np0-ով, 0-ներով լցված, ուս ասում ենք ինչ shape-ի է լինելու, ստեղ ասում է, num test, num train, ու num test, num train ունենք, ասում ենք այս չափի 0-ներով լցված, numpy array-ը սարքի, հետո ասում ենք, ստեղ eg է, չէ, in testy point-ն է, դա բար testy element-ներով գնում ենք, for e in range num test, ասում ենք this e-error-ը, ստեղ արդեն e-error-ի հեռավորությունը train-ի բոլոր էլեմենտներից հավասար է, x test e-error-ը, h
հավասար չէ, self-extreme, get some, access-ը հավասար է մեկ։ Այս երևի Արմինեն բացատրի, ինքը մի քիչ ավելի լավ կբացատրի, հետո եթե բան լինի, ես կշտապ կամ կլարացնեմ։ Որ ֆիչերները, որ իրար նման չեն, դրանց գումարնեմ հաշվում։ Self-extreme-ը նախ sense ասենք։ Self-extreme-ը երկու դիա։ Արիա։ Ճիշտ է։ Իսկ S X test-ի երրորդը մի հատիկ տողա, չէ՞։ Ի տողնա։ Ի տողի բոլորությունները S-ով, քանի որ նա հայերեն է, ինքը բոլոր տողերի հետ համեմատում է, ոնց որ վեկտորը համեմատի մատրիցի բոլոր տողերի հետ։ Սենց ասենք, հա, ես պահի բանով, ոնց որ պատկերացրեք, ես երկու կետը բանն եմ, կհիշացնեք էլի, նորից հետ բերեմ, ստեղ պատկերացրեք, մի հատերը գրացա 4G in range num train, ու this EG-ն հավասար է X test EG-ն, հավասար չի X train-ի բանի, հա չէ, X test-ի երրորդը, հավասար չի self-X train-ի բան, G երրորդին, ոնց որ սենց գրաց լիներ, կեցամ սովորական։ Իսկ բրոդքասթինգը այս կոչվում, որ Արմինեն օգտագործել է, բրոդքասթինգը ինչ է, հա, ասում, այս ոնց որ 2D array-ա, X test in 1D array-ա, X test in մի հատիկ տողնա, մեր test data-ի երրորդ տողի էլեմենտներնա, նա գրեմ 1, 2, 3, 4-նա, իսկ X train-ը ինքը բանա, 2D array-ա, բացելի նույն քանակությամբ, հա, սենց շարունակվում է, հա, X train-ը, 3, 4, 5, 6, 4, սենց, հա, այսի սենց 2D array-ը, հիմա որ ասում ենք, սա հավասար չէ ես 2D-ին, ինքը բրոդքասթինգի կանոնի համաձայն, սա 2 անգամ կոփի անում, ու ես 2 հատ կոփի անում, մտքում էլի, հա, ես տանում, ու ես array-ը համեմատում է ես array-ի հետ, տող արտող համեմատում է, որոնք որ իրար հավասար չեն, գտնում այն էլեմենտները, որոնք իրար հավասար չեն, որոնք որ հավասար չեն իրանք true-եր ալինելու, հետո այդ true-երի գումարն ենք հաշվելու, որոնք որ հավասար չեն, արդեն այդ դրանց գումարն ենք, դրա սանն ենք հաշվելու, պարզա ժողովուրդ, թե հարցեր կան դեր։ Սա հասկացել եք, թե ոչ մի բան չեք հասկացել։ Get some axis 1-ը, որ երկու հատ, երկու DRA-ա լինում, մենք օրինակ ես array-ի երկու D numpy array ունենք, հա, բերեք մի անգամից էլ մի հատ օրինակով ցույց տամ, անհավասար է MP array, խոսքի, short sense բան, հա, sense, sense, տեղ ստորակետ, ու որ ասում ենք, a get some axis-ը հավասար է 1, երկու դի array-ի դեպքում, բանը, այս միատիկ սամ, այս առաջին տողի գումարնա, այս երկորդը 14-ն էլ, այս երկորդ տողի գումարնա, այսինքն axis-ի հավասարը 1-ը, նշանակում է ամեն տողի համար այդ գումարի, այսինքն, նորից ասեմ, այս նա test data-ն ունենք, բան ենք հանում, test data-ի սաղ էլեմենտներով գնում ենք, հերթով, տողարտող, this e, երկու կետ, նշանակում է երրորդ տող ու բոլոր սյուները, ինքը հավասար x test e, երկու կետ, x test-ի երրորդ տողը հավասար չէ x train, x train-ը մեր լրիվ 2D array-նա, հիմա այսի 1D array-ա, մի հատիկ տողա, x train-ը լրիվ data set-նա x train-ի 2D array-ը, ես սրա հետ ոնց համեմատվի, տող արտող համեմատվում է, ամեն մի տողում ինչ-որ true-եր ու false-եր է լինում, հետո get sum-ը անում, axis-ը հավասար է 1, get sum-ը անում, axis-ը հավասար է 1, հետ էլ արդեն վերադարձնում է
բանը։ Թրուերի քանակը։ Թրուերի քանակը։ Հա, ասիկան այդ կեցամն դրա համարը, որ սրաններն ու մեկերը իրար կումարի, որ հեռավորության գտնի։ Հա, Okay, սկսվե։ Ոնց որ սենց լինի, հա, բեն հավասար չէ, Ա, կեցսա, մաքսիսա, հավասար է մեկ, ուղակի ստեղ երկու հատ արժեքա վերադարձնում, այդ ինչքանով աճիշտ։ Սինքն որնա երկու հատ արժեք։ Կեցսա, մաքսիսա, հավասար է մեկը։ Ամեն տողի համար մի բան երկու հատ չի վերադարձնում։ Ուրեմն ինչ-որ բան սխալ եմ բացատրել։ Ով կարա ճիշտ բացատրի։ Այսինքն այդ Սամի, որ դեպքը մա երկու արժեք։ Եթե ինքը մի տողա, իսկ մեր X train-ը երկու տողանի է, ամեն մի տողի համար սամը հաշվելու է։ Կարող եմ հնձեր մինիմալ։ Տեսքի առաջ տողը վերցնեմ, ինքը բոլոր train-երի հետ համեմատում, որի հետ որ համընկնեմ, դա That's true. Love back porting. That's coming. Something ֆունկցիան չսահմանենք, այլ ուղղակի սենց գրենք։ Սենց, հա։ Ուրեմն, դիսցը կարամ տպեմ, դիսցը տենակ ինչ է, ստեղ սորոնեի շարոնը։ Սա կարեմ բրեյքան է, ու դիսցը տպեմ։ Ու դիսցի բոլոր արժեքների համար ինքը արեց։ Մավ կարա բացատրի, ոնց է աշխատել։ Ասմա, բան չէ, շորդ, ի ջին ինչ է, թե թեստի երրորդ անդամը, GR training point-ից ինչքան է հեռավորություն։ Իսկ եթե E երկու կետ ենք վերցնում, այդ նշանակում է թեստի երրորդ տվյալը բոլոր train-ի բոլոր էլեմենտներից ինչ հեռավորությամբ է, ու հետևաբար մենք ուզում ենք այս երրորդը բան լինի, train-ի բոլոր էլեմենտներից լինի, ու հետևաբար այս բոլոր տողերը վերադարձվում է։ Այսինքն, այս կետ սամը ինքը վերադարձնելու է train-ի քանակությամբ բաներ, արժեքներ։ Որտեւ ասում ենք, in edit test-նա, gene edit train-նա։ Հիմա եթե gene հատուկ չենք նշել, ուրեմն բոլոր train-ներն ենք ուզում վերցվի, բոլոր train-երի նկատմամբ էսի կատարվում է, ու train-ի քանակությամբ n հատ արժեքը վերադարձնում է։ Հետևաբար ճիշտ է, որտեվ առաջին տողում n հատ արժեք պիտի պատասխանը ստանայինք։ Հուսով եմ պարզա։
Հաջորդ։ Այո։ Հիմա հաջորդը ինչ պիտի անենք, այս դիստանսները ունենք, trainee երրորդ էլեմենտը, թեստի երրորդ էլեմենտը, trainee երրորդ էլեմենտից, հաջորդը հիմա այդ դիստանսները տված է, պետքա ինչ-որ թեստ դատա ունենք, պետքա վերադարձնենք թեստ դատայի բան, prediction-ները։ Ինչ ենք ամ, նրանամ թեստով էլի ֆորով գնում ենք ու վերցնում ենք երրորդ էլեմենտը թեստի իրա դիստանսները, դիստս ի երկու կետ, այսինքն սենց տողեր ենք, հա, հերթով վերցնում ենք այս տողերը, մնակ այս առաջին տողի համար այս վերցնում ենք, այդ նշանակում է առաջին թեստը, training-ի առաջին էլեմենտից 4 հեռավորությունի, երկրորդից 6, երրորդից 5 եւ այլն, վերջինից երկրորդից 3 եւ այլն, ու բան ենք անում, սորտավորում ենք այս ստացված այս ցուցակը, սորտավորում ենք ու վերցնում ենք առաջին կահատը, սորտավորեցինք, վերցրինք առաջին կահատը, հիմա կահատ ամենամոտիկ կետերը ունենք, ինդեքսները ունենք, կահատ ամենամոտիկ ինդեքսները եթե ունենք, իրանց արդեն ինդեքսի մեջ գրում ենք KNN ինդեքսից ու label-ներն ենք գտնում, հա, կահատ ամենամոտիկ ինդեքսների label-ները, թե իրանք ինչ են եղել, ու հետո վերցնում ենք n էլեմենտը, որը որ ամենաշատն է պատահել, ստեղ Արմինեն օգտագործել է stats.get_mod-ը, մոդան երևի ստատիստիկայից հիշում եք, հա, n էլեմենտն է, որի հաճախականությունը ավելի շատ է, այսինքն եթե նա կան 5 ա եղել, 5 հատ էլեմենտա մոդիկ գտել, այդ մոդիկները մոտը սորտավորում է, չէ, աճման կարգով սորտավորում է, առաջին կահատը վերցնում, հետաբար 5 հատ օրինակ ամենամոդիկն ա վերցրել, հետո ստեղ y-training ինդեքսավորում է, հա, ինդեքսացիով վերցնում է label-ները, ու որ կլասը, որ ավելի շատն է պատահել, self-mode-ը այդ կլասը կվերադարձնի, հետաբար y-pred-ը այս առաջին թեստի prediction-ը կլինի, ու սենց append անելով վերջ-վերջում մեր prediction-ը գտնում ենք, այս ալգորիթմը պարզ եղավ, Y-grid prediction-ը վերադարձնում է մի ամբողջ մատրիցա, այն X test-երի համար արժեքների համար, թե առանձին-առանձին հատիկ-հատիկ վերադարձնելու է։ Ամեն մի հատիկ տողը ստեղ ասում է, թե թեստի երրորդ էլեմենտը trainer-ից ինչքան է հեռավորության, ինչ հեռավորությունից է գտնվում, այս ալգորիթմում ինքնակ առաջին թեստի համար ասում է, չէ, training-ի բոլոր էլեմենտները ինչ հեռավորության վրա են գտնվում, գտնում է կահատ ամենամոտիկը ու դրա վերաբերյալ մի հատ արժեքը, մի հատ prediction-ը վերադարձնում, ամեն մի հատիկ թեստ դատայի համար մի հատիկ prediction-ը վերադարձնում, այն prediction-ը, որը որ կահատ մոդիկի մեջ ամենաշատն է հանդիպել։ Այսինքն ամեն մի հատիկ test data-ի համար մի հատիկ y-ը վերադարձնում, դրաբար այս prediction-ը վերադարձնում է 1D array, որտեղ ասում է, թե ամեն մի հատիկ test data-ն ինչ prediction ունի, ինչ label ունի։ Ես օրինակը ձեզ հետո կուղարկեմ, բանը Jupyter-ում կարող եք այսպես տեղադրել, step by step իրականացնեք ու հասկանաք, էլի պատկերացնեք ոնց է աշխատում։ Հիմա from KNN import ենք անում, KNN-ից, քանի որ KNN PY file-ը ստեղ կա, from KNN import ենք անում այս class-ը, հետո այս class-ի instance ենք սարքում, անունը model դնում, predictions-ը model get fit predict x test, կան հավասարը 1 ու accuracy-ն y test predictions։ Ուստեղ accuracy-ն էլ հաշվում է, ուստեղ predictions-ը կարամ տպեմ, տեսնեք, հա, fit predict-ը ինչ ա վերադարձնում,
հեսա prediction-սա այսենց մեկդի արյա վերադարձնում ասմա, ամեն մի հատի կտողը ինչ ապրիդիկ թեղել։ Հիմա ստեղ որ նայում ենք, ինչ-որ 80%-ա, բաստեղ կրացել, եթե սաղ ճիշտ անեք, 75%-ի միջակայքում էդի կստանակ։ Այս հարցը ձեզ բան չի արել, չի ուզել, խի աստեղ 75 գրած, խի աստեղ 80 ստացվել։ Իրականում ստեղ ոնց որ ենթադրվում է, որ բանը, չէ, արքսորթ է, չէ, օգտագործել Արմինեն, MP արքսորթներ օգտագործել, սորտավորել էր բանը, էլեմենտները ու կահատ ամենամոտիկը ընտրել, ճիշտ է։ Եթե մի քանի հատ նույն հեռավորության եղնեն, կարող է տարբեր եղներ արդեն ինվերտիրած։ Այսինքն կարող է համ ոնց որ երկու հատ Y նույն լեյբլը նույն քանակով եղներ, սորտավորումը տարբեր ձևի գնա, նայած ոնց առաջինը որը կվերցվեր էլի։ Բայց ինչ տարբերություն, եթե նույնն է որն ա վերցնում, accuracy-ի վրա է դեպքում, արդեն կարա ճիշտ մեր տեստի հետ համակներ, կարաս չհամակներ։ Հա, բայց եթե իրանք մեկա sense տենց իրար հավասար են, ինչ տարբերություն, որ հավասար են ասել է ընտրում։ Այսինքն մեր փաստացին, եթե մեկն ու մեկնա, չէ, բայց հավասար կարան, եթե 4 հատ է, հավասար կարան 2 հատ եղնեին, ասենք ես ուրիշը վերցնեմ, իմ ալգորիթմը ուրիշը վերցնի, իսկ այդ կոնկրետ այդ մեկը ոնց որ ուրիշը էլի։ Իմ prediction-ը արդեն տարբերվել է, այսինքն այս արքսորտը, որ մի քանի անգամ աշխատացնեն, կարա տարբեր արժեքներ տա։ Չէ, դե իմ մոտ նույնը կտա, բայց եթե ուրիշ ձևով սարդիրով կենարված եղնի, կարող է ուրիշ տա, չէ։ Հա, օքեյ, ստեղ մի հատ բան կար, այս սարդավորման հետ կապված, որ սենց սարդիրով կայն կանում, իրանք ոնց որ սենց տեղերը հափոխում են, ու երբ որ բանա լինում, կան մեկա լինում, կարում ենք բան օգտագործենք, հա, արգմինն էլ օգտագործենք, որ ես հենց կան մեկի դեպքում ենք էլ մենակ կարում ես յուղակի օգտագործենք, հենց մինիմալ արժեքն է վերադարձնում, իսկ արքսորտը միած սորտավորում է, տեղերը բանը ինդեքսների փոխում, հետո կահատ ամենամոտիկը վերադարձնում, իսկ արգմինը ուղակի ամենա բանն է վերադարձնում, ամենափոքրի ինդեքսն է, հա, վերադարձնում։ Այդ համար այդ կան հավասարը մեկի դեպքում, տենց տարբերություն լինում է, ուղղակի կան հավասարը մեկի դեպքում, բանով են, հա, արգմինով եթե անեք 75 ստանայիք, սենց 80։ Բայց ոնց որ տված էր նույն ֆունկցիան պետք է օգտագործվեր տարբեր արժեքների դեպքում, էլի։ Դե if-else էլ է կարագրեիք, if կան հավասարը մեկ, mp argmin, else, mp argsort, սենց կարայիք անեիք, բայց դե ոնց որ մեկը accuracy-ն ավելի բարձրաստանում, ստացվել ավելի լավ, նենց որ մի խորացեք, ուղղակի այդ 75%-ն եմ, հա, բացատրում, որ ոնց որ խիայելի 75 գրած աղել, որտև սեղ կան հավասար մեկի դեպքում, սեղ ուղղակի հենց արգմինով մինիմում նասարկած սորտավոր աշ չէ էլ է, հետո մի հատիկ ամենամոտիկը ընտրած, այդ դրա համար զուտ որ իմանաք, հա, նենց պետ չխորանաք շատ։ Հիմա փորձում ենք տարբեր արժեքներ ու պլոտ ենք անում արդյունքները, պլոտը առաջ չի։ Այդ ուշադիր չեմ եղել երեւի, թե չեմ արել, չէ։ Օքեյ, ը
Էսա պլոտը, հա, ժողով, կան ասմա 1-ից 15 ստեղ 2 ստեպովը անել, ստեղ 1-ից 16 ռինջինք սարքում 2 ստեպ, հա, 4K in K-Values, մոդելը ստեղծում, predictions-ը predict-անում կան հավասարի կան փոխանցում, ու accuracy-ս ծուցակ ենք ստեղծում, որտեղ այդ accuracy-ները append ենք անում, միա ծուցակում ոնդանոր պահում ենք, ամեն մի կայի համար պահում ենք, թե ինչքանա ճշգրիտ լինելու մոդելը, հետո plot ենք անում, plot-ը plot K-Values accuracies, title, Y-label, XT, X-label և այլն, ուստեղ տեսնում ենք, որ կան հավասար 1-ի դեպքում փոքր, 3-ի դեպքում սենց, 5, 7, 9, 11-ի դեպքում ահա մաքսիմալը, հետո 13, 15, 16 եւ այլն, այստեղ Արմինեն կան հավասար 10 փորձեր, համարյա ամենաբանն եք էլի փորձել, ամենալավ քեյսն եք համարյա գտել, համարյա գտել եք ամենալավ քեյսը, տենց ասեմ, ամենալավը այստեղ 11-ն էր ստացվել, հիմա հարց, ինչու է գրաֆիկը սենց կառուցված, ինչու ստեղ սենց փոքր, հետո մեծանում, հետո նույնպես փոքրանում, հենց ոնց եք պատկերացնում, ժոտ ձեր պատկերացումները, այլ ասեք, այսինքն ինչ որ մի կա հարևանների դեպքում իրա մաքսիմալ ճիշտ արժեքին հասնում է, դա ինձ հետո արդեն ոնց որ էլի ճշտությունը կորը, ինչու, եթե կան շատ անում է, եթե կան շատ աշատ լինում, արդեն ոնց որ հեռուներն է հաշվի կառնի, շատ հեռուները կխանգարեն, այսինքն եթե կան շատ շատ, է շատ շատ ստեղ մաքսիմում մեր դատայի քանակով, հա, ապա ոնց որ բան ես էլի ուղակի ասում ես մեր դատայի մոդը վերցրու, սենց ասեմ, մի քիչ ոչ թե դատայի մոդը, այլ դատայից ասենք, հայելի կահատ հարևանն էլ վերցնում ես, կահատ հարևանն էլ, եթե կան շատ մեծ է մեր դատայի չափը, ապա կահատ հարևանը մեր ամբողջ դատանը, ճիշտ է, ոնակ եթե մեր դատան 10 տողանի է, կան 9 ենք վերցնում, ամեն մի տողի համար, ոնց որ բոլոր մնացած են 9 տողը, հարևան են դառնում արդեն, ուզած չուզած, այսինքն ստացվում է ինչ-որ եսի միշտ չեն կանում, էլի, պրոստը մնացածներից տեսնում ենք, որն ավելի շատ պատահել, էդի վերցնում ենք, հետո տենց եսի միշտ ալգորիթ չի, իսկ եթե կան փոքր լինում, ոնց որ տենց շատ են ամենամոտիկն ենք, մի հատիկ, երկու հատիկ տենց նայում, ու բան չենք անում, հա, շատ ընդհանրացում չենք ստանում, դրա համար սենց ինչ-որ կետում արդեն սենց քիչ թե շատ նորմալ արդյունք է լինում, իսկ հետո արդեն նորից նվազում է, ու ես էլ դրա համար ստեղ սկզբում բացածրա լինում, հետո ընթացքում սկսում է լավանալը, մի կողմից լավ է, որ կան շատանում, մի քիչ ավելի ընդհանուր կարծիք է կազմում, բայց որ կան շատ է շատ մեծանում, այդ արդեն ինչ-որ շատ շատ էլեմենտար ալգորիթմ է դառնում, ինքը պրոստը նայում է, տեսնում է դատայում որ label-ից է ամենաշատը, այդ էլ predict-ը անում ընդհանուր դատայում, այսինքն այն ամենահեռուներն էլ են այնտեղ ընդգրկվում, այն որը դատայի հետ ընդհանրապես կապ չունի, կարող է ընդհանրապես կապ չունի այդ տվյալը, այդ տողը, այդ մի հատ, այդ մեր դատայի հետ, այդ տողն էլ ենք մենք հաշվի առնում, այդ տողի ունեցած label-ը, հիմա մի հատ էլ կնեկթանենք ու այդի համեմատենք SQL-Learn data-ի հետ, այդ ամեն ինչը, շնորհակալ պիտի առանջի, file upload անեմ, պաստովին,
Այս դատան ունենք, data shape-ը հետ ունենք, trend has been օգտագործում ենք, բաժանում ենք, print ենք անում, value counts-ն accuracy, իշնենք, իշնենք, okay, նկայն այդ պտի հա, ապտեղան, ստավեր հարմինի իմպլիմենտացում ուստում, okay, նկայն, Մենք Так. Что ещё работать? Սեղ կարող այս վայլի մեջ ինչ-որ բան եմ պատահական փոխել, մա չի աշխատում, ոկի, եկեք պրստը ստեղց կոպի պեստոն եմ բերեմ, ուրեմն ստեղ այս կալորդնի իմպլիմենտացիայի հետ ենք հա համեմատում, ու այս կալորդնի բանում աշխատացնելու համար պետք է մեր դատան բերենք թվայինի, մեր դատան որպեսի բերենք թվայինի, այսինքն ինչ ունեինք, որ ոչ թվային էր, այս կալորդնում պետք է գա թվային, ինչ ենք անում, դրա համար այս pre-processing package-ում կա original encoder method, original encoder-ի բանը, կլասը հա, original encoder-ը, իրան սենց դատարկ օբյեկտ ենք սարքում, get fit transform դատան ենք փոխանցում, ու մեր դատան ինչ կա ենտեղ սաղ սարքումա թվային, մենտում ինք թվայինի հետալավը աշխատում, այսինքն այնտեղ, որ ինչ-որ 4 հատ կլաս ունենք, էր 4 հատ կլաս ուղակի դարդմա 1, 2, 3, 4, ու հետո train test split ենք անում, արդեն թվերի հետ ենք հա աշխատելու, ու այս կալորդնի k-nearest neighbors-ն ենք իրան classifier-ն ենք import անում, from այս կալորդ neighbors import k-nearest classifier, հատո մոդելն ենք սահմանում, այս n neighbors-ը ասմա neighbor-ների քանակը, տվյադրեքը մեկ ենք փորձել, մետրիկը եթե չենք նշում default-ով ευկլիդյանն է վերցնում, մենք ստեղ համինգ դիստանսով ենք արել, դրա համար ստեղ հատուկ նշում ենք, որ համինգ դիստանս օգտագործի, հետո fit ենք անում x-train, y-train, ու predict ենք անում, predict, x-test, ու արդեն այս prediction-ը, այս x-tester-ի համապատասխան prediction-երն է, ու accuracy-ն հաշում ենք, փոխանցում ենք y-test-ը, իսկական y-ները, մեկ է prediction-ները, ու ստանում տեղ 78%, ստող մի քիչ ես կալորնը ավելի բանա, լավա, նուխացական հավասար է մեկում ձեր բանով, ձեր ալգորիտմի համամատ ավելի վատ այս կալորդնը, այդ 75%-ը ստանալու համար ստեղ կարում եք նշել ալգորիտմը, ստեղ իրականում խիա 75-ից բարձր, ոտև ինչ-որ ծարերի ալգորիտմը հա հոգտագործել, data structure հոգտագործել, ստեղ կարող եք ալգորիտմն էլ նշեք, թե որ ալգորիտմն եք ուզում իրականացվի, ստեղ էլ բրութ ալգորիտմը գրեք, բրութ ալգորիտմով հաշվի, ես աստեղ կա այդ տարբեր ալգորիտմներ, scikit-learn-ը, այս ամեն ինչը ձեզ բան կանեմ, Google Drive-ում upload կանեմ, այս ամեն ինչը դուք
ուսումնասիրեք, հա, այս կալոր գրատարանի neighbors, այս բանը, package-ը ուսումնասիրեք, որտեղ այստեղ KNN ալգորիթմը կա, KNN-ի օրինակները կա, սա կիրականացնեք, որպեսզի վարժվեք այս ալգորիթմը։ Մի հատ պարզ օրինակ նայենք, տվյալները, որտեղ երեքացյունը, mass, height, label, ու ինչ-որ սահմանում ենք, label-ը ասում ենք, առաջին 5 հատը թող cat լինի, վերջին 5 հատը թող dog լինի, ինչ-որ mass-ից ու height-ից կախված, կշռից ու վարձությունից կախված, մենք կճոկենք, պետք է ճոկենք որնա կատու, որնա շուն, ըստ կշռի ու բարձրության, շուներն էլ տալիս ենք, այս դատան ունենք, հիմա այս դատան նախ նկարում ենք, մեր իսկական դատան տեսնենք ինչ վիճակումը, որը որ label-ը cat-ի է հավասար, այդրանք ուրիշ գույնով ենք անում, որը որ dog-ի է հավասար, ուրիշ գույնով ենք անում, շատ բան չանենք, հա, գրաֆիկա հետո առանձին կարակ ուսումնասիրեք, հա, ոնց է գրած, ուրեմն այս cat-երը իրանք են, dog-երը իրանք են, կարմիրներն են, հիմա k-nearest neighbors կգծենք, ենթադրենք ինչ-որ սենց unknown կա, նոր դատա է եկել, 8-4, ուզում ենք հասկանանք, այս 8-4-ը ինքը բանը կատույա, թե շունը, եթե մասը 8-ը, հեյթը 4-ը, ինքը կատույա, թե շունը, ենթադրենք ես ենք ուզում հասկանանք, հա, այս unknown-ը, այս մխաչնը, ստեղ այս plot model-ը նույնից աշխատասնենք, plot decision boundaries ենք անում, ստեղ իմ աստենա, որ ես իսկական դատան ագծում ու model fit անում, x-train, y-train ու հետո բան անում, հա, այդ model-ի վրա արդեն predicted-ները արդեն տպելու է, հիմա այսը, ստեղ եթե տեսնում եք, բանը, կան neighbors-ը մեկ ավերցրած, քանի որ neighbors-ը մեկ ավերցրել, հետև ապար այս կարմիրը, ես կլասում է ինքը, կապույտ կլասում է, հա, ինքը որպես cat-ը predict եղել, ես երկու կարմիրները արդեն իրանք իրար են մոտիկ, դրա համար dog-ը predict եղել, այս էլ է պրիդիկտ չեն կարել, հա, այս էլ պրիդիկտ արել որպես բան, cat, մոտև ինքը կապույտներին է, հա, ավելի մոտիկ, այստեղ բան ճիշտ չեմ ասում, սենց ասեմ, այս կարմիրները կապույտները ունենք, այս հրավերաբերա այս մոդելը մենք սարքում ենք, այս decision boundary-ին գծում է, ինքը խիա բան արել, այս մեկը
կարմիրի միջակայքում հա տպել, այս արդեն ունենք տված այս դատան, այս դատան էլ, ինչու է այս մեկը կարմիրի բանում տպել, որտև ինքը այրա ամենամոտի կետը այս կարմիրնա, դրա համար ինքը որպես կարմիր կլասա գնացել, որպես դոգ, այսի սենց։ Երկրորդը, եթե ինքը 3 հատ հարևանին ամոտիկ նայում, ուրեմն ինքը նայում նաև S1, իր ամենամոտիկ երկրորդը S-ա ու S-ա։ S3 հատ մոտիկը եթե նայի, կապույտներից ավելի շատ են, հետևաբար ինքը կապույտ է, հետևաբար decision boundary-ն S կողմով է գնում։ 5 հատ neighbors-ը, S1-ի համար 5 հատ ամենամոտիկը, 1, 2, 3, 4, 4, 5, կապույտները ավելի շատ են, հետևաբար կապույտ։ Մենակ անհավասարը մեկի դեպքում է, էլի կարմիր։ 7 հատ neighbors-ի դեպքում էլի կապույտ է լինելու։ 9 հատ neighbors-ի դեպքում էլ կապույտ լինելու։ Հիմա այսքանը, որ գրել էինք, այս առաջինը, այս մետրիկան, որ դեֆոլտով չեմ նշել, հա, ինչ մետրիկա է, ինքը ևկլիդյան հեռավորությունը, հա, կետից կետ մեր սովորական իմացած հեռավորությունը հաշվել, բայց մենք կարող ենք փոխել Manhattan distance-ը, մենակ օգտագործենք։ Այդ Manhattan-ը, այդ նույն L-make loss-նա կոչվում, ինքը բանը, հա, սենց մոդուլ x1 հանած x2 գումարած մոդուլ y1 հանած y2, այս հեռավորությունը կոչվում է Manhattan distance, ևկլիդյանը այս տարբերությունն է քառակուսիների գումարն, հետո քառակուսի արմատ հանած, իսկ Manhattan-ը այս մոդուլն է նա, դրա համար decision boundary-ն մի քիչ սենց այս ձևի է լինելու, ու այս առաջին դեպքում ինքը իհարկե կարմիրին ամոդ, դրա համար dog է, երկրորդ դեպքում այստեղ neighbors-ը ինչ էր, 2 հատ neighbor-ը, եթե վերցրել 2 հատ ամենամոտիկը, արդեն ստեղ իրական random-ը է, կարա կապույտ լինի, կարա կարմիր լինի, կապույտը վերցրել 3 հատ neighbors-ը դիտարկենք, դա արդեն պարզ է, որ կապույտը լինելու։ Ստեղ ուղղակի բանով է, հա, հաշված Manhattan distance-ն է հաշված, այսինքն մոդուլ x1 հանած x2 գումարած մոդուլ y1 հանած y2-ս, այդ distance-ով է հաշված։ Այսի կարող եք հետո դուք էլ ուսումնասիրեք սա ամեն ինչը։ Այոնակ ես օրինակում հետաքրքիր է, որ այս Manhattan distance-ով որ հեռավորություն եք հաշվում 3 հատ neighbors-ով, հա, ճիշտ բանում չէ նա, սա distance, չէ, հետքը չէ, այս Manhattan distance-ը ստեղ էր, ստեղ սենց նորմալ աշխատեց Manhattan distance-ը։ Հիմա հակառակը գնանք, ստեղ նաև կարողանում ենք weight-երը օգտագործել, կշիռներ էլ տալ, ու ասում ենք, որ weight parameter ունի, weight-ը distance ենք տալիս, ու ասում ենք, որ այն կետերը, որոնք որ մոտիկ են, իրանց ավելի մեծ կշիռ տուր, քան թե այն նրանց, ովքեր որ ավելի հեռու են, այսինքն եթե ինքը սենց 5 հատ 3 հատ մոտիկ բան ենք դիտարկում, կամ լավ 2 հատ neighbors ենք դիտարկում, որը որ իրա մոտիկա, այս ավելի մեծ weight ունի, քան թե այսի, այսինքն եթե սենց 2 հատ լինի մոտիկ, ինքը արդեն որը որ մոտիկա է դրան ասելու, որ այդ դրա կլասին է պատկանում, այսինքն այդ weight-ը կշիռներ է տալիս, ըս distance-ի, որոնք որ մոտիկ են ավելի մեծ կշիռ ունեն։ Այս մի հատիկ neighbor-ի դեպքում դա պարզ է, կարմիրին ամոտիկ, 3 հատ neighbors-ի դեպքում ինքը մի հատ կարմիր է, 2 հատ կապույտ է,
բայց այս սրա դիստանսը ավելի մեծ է, դիստանսը շատ փոքր է, հետևաբար դիստանսով մոտիկա կշիռը ավելի մեծ է, հետևաբար բանը ինքը ավելի մեծ ազդեցություն ունի, այսինքն կարող է ինքը երեքների վրս լինի, բայց այս weight-ը հավասար է դիստանս գրենք, կշիռներ տանք իրանց դիստանսների, ու այս կշիռի համաձայն այսի շատ մոտիկ լինի, ու ասի չէ, վսյոտակի կարմիր է։ Եթե հարցեր են լինում, տվեք։ Եթե շտապ մեկ-մեկ շատ եմ առաջ գնում։ Նույնն էլ 5 հատների բրսա, այսինքն սենց դեպքեր կարա լինի ժողովուրդ, որ սենց 5 հատ ամենամոտիկը դիտարկենք, բայց մի հատ շատ մոտիկ կարմիր լինի ու ինքը որոշի, որ չէ կարմիրա, ոչ թե կապույտ։ Եթե արդեն կախված խնդրից։ Ինչ խնդիր լուծեք։ Ահա։ Այսքանը KNN-ի վերաբերյալ։ KNN-ի վերաբերյալ հարցեր ունեք, ժողովուրդ։ Ինքը բարդ ալգորիթմ է, թե հեշտ է, ժողովուրդ։ Հեշտ է։ Հա, ձեր համար հեշտ է, մնացածի համար։ Ճիշտ է, երևի։ Տիժերալի վշատիկի։ Հարցերալի մնացալ հալը։ Չէ, դե այն եկրտ ֆունկցիան կերիլ ընթացքը հասկանան հարցերը առաջացել թա, չէ։ Ակե։ Ուրեմն ասնենք հաջորդին, նաև բայեսին։ Քենենը պտի որ շատ հեշտ ստացված լիներ, պրոստը շատերը տնային էլ դաշը չէ կարել էլ, չեք էլ նայել էլ, ինձ թվում ա շատերը չեն էլ նայել, ինչը վատա։ Ես վերջինը հայ ես չեմ նայել, բայց իմ առաջ երկուսը նայել էի, իմ առաջինը լարել էի, երկուսից միաս էի։ Հմ։ Որ չի ես։ Հմ։ Իսկ կարող ժամանակ տանք մի հատ էլ փորձիք նաև բայեսը։ Հաջորդ 10-ին քննարկենք։ Ես մի շաբաթ բացել 10, այդ նյանին հետո երկու շաբաթ էլ քննարկենք։ Ահա։ Երկու շաբաթ նաև պայուսը քննարկենք։ Նա կփորձենք մաքսիմալ արագ դիտարկենք նաև պայուսը, մաքսիմալ արագ լինելու համար։ Պետք է դուք էլ էլի։ Ալգորիթմը մի քիչ շատ պիտի նայեք։ Ալգորիթմը մի քիչ շատ կնայեք, սլայդերը կնայեք, ուսումնասիրեք, կվերհիշեք, բայց նորից համ էլ ասում, ստեղ կարևոր է, որ շատ դուք էլի կոդ գրեք, շատ կոդեր նայեք, որպեսզի ձեր ձեռքը վարժվի, թե չէ սենց հա, ես որ այսքան ասում եմ, դա օգուտ չի տալու ձեզ։ Օքեյ, լավ, այդ դեպքում սենց ասեմ, հա, որպեսզի ներս չլինի, որ ով արելա ոչ մի բան չունի անելու, այս լաբորատորը ձեզ կուղարկեմ, կարամ Armin-ի իմպլեմենտացիան էլ ուղարկեմ KNN-ի, այս լաբորատորն էլ ուղարկեմ, ստեղ բացի դրանից, որ նաև պայսը ձեր իմպլեմենտացիան ա պետք, ստեղ նաև կա, որ բանը, հա, օգտագործում, Escalon գրադարանի նաև պայուսն օգտագործում, այսինքն եթե կարող եք սկզբում նաև պայուսը այսպես գրադարանով նայեք, գրադարանով ստեղ աշխատացնեք, տեսնեք ինչ է ստացվում, ինչ արդյունքներ է ստացվում, մեկ էլ կոնկրետ ստեղ բան կա, օրինակ կա, կոնկրետ իմպլեմենտացիա կա,
բանի վրա, թե տեքստ կլասիֆիկացիայի վրա, թե տեքստը ինքը ինչի վերաբերյալ է։ Text classification-ը վերաբերյալ ստեղ մի քանի հատ գաղափար կա տեքստային դատայի հետ աշխատելու համար, որ միշտ օգտագործում են այդ գաղափարները, ստեղ մանրամասն բացատրվում է այդ մեթոդները։ Այս ով որ բան չունի անելու, այս բանը նախ այս էսկալորնի քեյնի նկարա ուսումնասիրի, նաև bias-ը կարա էսկալորնի ուսումնասիրի, մեկ էլ ստեղ այս news classification-ը, հա, ուսումնասիրի մանրամասն։ Ու հաջորդ տասին, որ եթե ինչքան հնարավոր է, բանանենք, հա, արակեսի անցնենք, որ նոր թեմա էլ հասցնեմ բացատրեմ։ Համաձայն եք։ Հա։ Եղավ, դա ուրեմն այսօր այսքանը, մինչև բանը, ուրբաթ օրը։ Արդեն գծային հանրահաշիվ չէ՞։ Հա, արդեն գծային հանրահաշիվ։ Եղավ։